ես չգիտեմ հիմա որտեղից սկսեմ ու քեզ ինչ ասեմ, որովհետև ես էլ չգիտեմ ոնց է եղել։ Այսինքն ամեն դեպքում ավելան եմ ունենում։ Չէ, որ լսես կբացատրեմ։ Չէ, ինչ բացատրես։ Ես քեզ արդեն ասացի։ Մնացած խոսակցությունները անիմաստ են։ Սպասի։ Հող։ Լավ, խնդրում եմ մի գնա, հա։ Թե քո զզվում ես հիմա ինձանից, խնդրում եմ մի գնա, ես իրոք չգիտեմ քեզ ինչ ասեմ։ Ես չգիտեմ ինչ ա եղել։ Չէ, ես ինչի՞ եկա։ Ինչի՞ համաձայնվեցի լսել քեզ, ինչ պիտի ասեիր, ի՞նչն էր փոխվելու։ Այ։ Չէ, գիտես ինչի՞ եկա։ Որովհետև ինքս ինձ հույս էի տվել, որ դու գոնե կասեր, տենց բան չի եղել, չնայած ես ինքս իմ աչքով եմ տեսել։ Իզուրել համաձայնվեցի գալ։ Հա, որովհետև դու ես հասկանում, որ ինչ որ դու տեսել ես, հա, զզվելի էր։ Այդ նույն սենյակում ես եմ քո հետ եղել, ես ու դու միասին։ Ես քեզ վստահում էի։ Ես քեզ նենց եմ վստահել, որ ես աշխարհում ոչ մեկի չեմ վստահել։ Ես անգամ աչք եմ փակել նրա վրա, որ քո պապան կապ ունի իմ հոր մահվան հետ։ Ես եկել եմ քո հետ շատ լավ իմանալով, որ մհերը ինձ երբեք չի ներելու։ Ու սրանից հետո, երբ ես քեզ տեսնեմ, այդ ամեն ինչն եմ հիշելու։ Գիտես, այդ հարցը այն չի, որ ես քեզ հասկանամ կամ ներեմ։ Կամ դու հիմա ինձ ասես, որ Լյուսին այդ ամեն ինչը կազմակերպել։ Ես շատ լավ գիտեմ, ես կհավատամ դրան։ Ես էլ կարող եմ քեզ ասել, որ դա Լյուսին է կազմակերպել, բայց դա ոչ մի կապ չունի։ Լյուսին ինձ համար օտար մարդ չի, ուրիշ աղջիկ չի, ում հետ դու ուղղակի քնել ես։ Դու իմ քրոջ հետ ես մտել անկողին։ Վիլեն, ես գնացել եմ ոստիկանություն ու խոստովանել եմ, որ ես եմ արել։ Քեզ մնման թմնը հաստատես իմ ասածը։ Ես նման բան չեմ անելու։ Ես հասկանում եմ, մհերը ճիշտ բան չի արել։ Ես չեմ արդարացնում իրան։ Բայց ես թույլ չեմ տա, որ մհերին ձերբակալեն մեր։ Ոչ մհերն անստել, ոչ էլ դու։ Ես ոչ մհերի անունն եմ տալու, ոչ էլ քոնը։ Հետ մի բանը մտքից թանի։ Ու չմտածես, որ ես ուզում եմ լավություն անել կամ ձեր համար եմ անում, չէ։ Ես ուղղակի չեմ ուզում, որ Արսեն ու Մարին հիմա էլ մհերի սխալի պատճառով բաժանվեն։ Ես ընդհանրապես անուններ չեմ տալու, մհերի արածը լակոտություն անելու, երեխայությունը։ Նորից եկել էր ու ստիպում էր ինձ, որ զանգեմ Արսենին։ Առանց մտածելու խոսում էր էմոցիաների տակ։ Ես փորձում էի իրան բացատրել, որ իրանք միասին են գնացել ու մնացել, որ հետ չեն գալու։ Փորձում էի բացատրել, որ գրեթե ամուսնացել են ու արդեն բան չես փոխի։ Հա, կարող եմ քիչ հայրացած էի, կոպիտ էի խոսում, որովհետև չէր լսում։ Ու հիմա էլ եմ զայրացած, որովհետև ամեն ինչ շատ պարզ հիշում եմ լավ։ Խփեց, երբ որ ես իրան մեջ կողմի կանգնած։ Չէի սպասում, որ դες բան կան։ Լրով մարդիկ, որոնք մեջքից են հարվածում, նրանք անմողելի հանցագործներ են։ Ու արդեն անիմաստ է հասկանում, բայց իրանց ինչ-որ բան փորձել բացատրել, ապացուցել, ես չեմ էլ սպասում, որ ինքը գա ներողություն խնդրի, չէ։ Ես վստահ եմ, որ մհերը ինքն էլ չի հասկացել ինչ սխալ արել։ Տենց մարդիկ պատասխանատվության զգացում չունելով կարող են նենց մի քայլ անել, որ հետո ամբողջ կյանքի ընթացքում չկարողանան այդ սխալի տակից դուրս գալ։ Ես հիմա շատ լավ հասկանում եմ, ինչ եմ ասում նա։ Ու տեսա, որ ես էլ ինձ սկզբից ուզում արդարացնել, բայց ասում են այն ինչ որ կա։ Վիլեն, մհերը ընդամենը փորձել է քրոջը պաշտպանել։ Ումից, Արսենից։ Մհերը երբեք չի համաձայնվի այն մտքի հետ, որ
Պարսեն ու Մարին իրար հետ լինեն։ Լրով, եթե Արսեն ու Մարին ուզեն երջանիկ լինել, ոչ ես, ոչ դու, ոչ էլ Մհերը չենք կարող ինձ խանգարել։ Ինչքան շուտ դա հասկանանք, ինչքան շուտ այդ երեխեքին հանգիստ թողենք, այդքան շուտ ես մեր կռիվը կավարտվի։ Ես երեք ամբողջ օրը քեզ եմ փնտրել։ Լյուսիի հետ։ Լյուսիի հետ էիր ինձ փնտրում։ Զանգերին ինչի՞ չէր պատասխանում։ Լավ, որ պատասխանեի, ինչ էր լինելու, ինչն էր փոխվելու։ Դու Մանային երկտող էիր թողել, գրել էիր, որ ինձ լքում ես, վերջ, մեր մեջ ամեն ինչ վերջացած, ուզում ես ինձանից հեռու մնայիր, ուր էիր, ինչ ա եղել։ Ես հասկանում եմ, որ լավագույն պաշտպանությունը դա հարցակումն է։ Դու հիմա ինձ ես մեղադրում, որ ինքդ քեզ արդարացնես։ Չէ, ես ուղղակի ուզեմ հասկանամ ինչ ա եղել, ուր էիր կորել, իմ կյանքի ամենադժվար պահին դու ուր էիր, իմ կողքը չէիր, ինչի էիր ինձ թողել։ Ես ընդհանրապես մի քանի ժամ եմ անհասանելի եղել։ Դրա համար որոշեցիր քնել Լուսիի հետ։ Ես Լուսիի հետ չեմ քնել։ Լավ, դժվար էր սպասելը։ Նույն տեղում, նույն մահճակալի վրա։ Երևի պատշգամբում էլ սերես, չէ՞ խոստովանել։ Նորից եմ ասում, ոչ։ Արսեն Լուսի, ես ընդհանրապես մի քանի օր առաջ ինձ աշխարհի ամենաերջանիկ մարդն էի զգում։ Բայց հենց այդ նույն տեղում ես թաղել եմ բոլոր հիշողությունները։ Նորից եմ ասում, չի եղել ոչ մի բան։ Վստահ ես։ Հա։ Չէ, վստահ չես։ Ես քեզ խնդրում եմ, էլ երբեք չհայտնվես իմ ճանապարհին, ու այնպես արա, որ մենք չհանդիպենք էլ։ Սպասի, թող բացատրեմ, ես քեզ էի սպասում։ Հյուրանոցում սպասում էի քեզ, ոնց որ պայմանավորվել էինք, դու չեկար, ու ես հասկացա, որ չես գալու։ Լուսիները կի մեծ սպասելու քեզ։ Ես իրան ու տաքսիով ճանապարհել եմ։ Ավելի շուտ տաքսի եմ կանչել, որ ինքը գնա ու մտածել եմ, որ գնացել է։ Հասկացար, իջել եմ բար խմելու, մենակ նստել, հարբել եմ ընդեղ։ Հետո եկավ ինքը, չէր գնացել փաստորը, նստել է այդպես խմելու, ու ես էլ չեմ հիշում ինչ ա եղել։ Կարող ա շատ վատ ա հնչում, բայց ես չեմ հիշում։ Բայց էլ մանրամասները չեն հետաքրքրում, ոչ մի բան մի պատմի։ Գիտես, Լյուսին ճիշտ էր։ Իրականում հաղթումը նա, ով որ երկար է դիմանում։ Բայց ոնց հասկացա, մենք առանց իրար լավ էլ ապրում ենք։ Thank you.
հիշում ես քեզ ինչի ասում։ Հիշի, այս կյանքում հաղթումը նա, ով երկար է դիմանում։ Ես դիմացա։ Իսկ դու պարտվեցիր։ Խնդրում եմ, հեռու մնա Արսենից։ Արսենը ու Մարին հիմա էլ են միասին։ Գիտեմ։ Լեով, այդ երեխեք իրավունք ունեն երջանիկ լինելու։ Իրականում ես էլ եմ դեմ, ես էլ եմ մհերի պես մտածում։ Սխալ ես անում։ Վիլեն, այդ երջանկությունը ժամանակավոր է։ Վերջի վերջում Մարին պետք է հասկանա, որ իրավունք չունի մենակ իրա մասին մտածելու։ Մենք էլ նոր։ Մենք էլ իրավունք չունենք մեր արած սխալների համար ստիպենք, որ այդ երեխեքը պատասխանեն։ Դու մակերեսային ես մտածում։ Դու եթե մենք շարունակենք իրանց կյանքը թունավորել, տենց էլ կլինի։ Բայց այս իրավիճակին մի քիչ ուրիշ ռակուրսից նայենք։ Ես մհերին եմ մեղադրում, բայց այս իրավիճակում ամենագլխավոր մեղավորները մենք ենք։ Ես ու դու։ Լեո, դու խնդրում ես, որ ես մհերի անունը չտամ։ Ես խնդրում եմ, որ դուք այդ երեխեքին հանգիստ թողեք, որ դու բացատրես մհերին, որ հանկարծ չնեղի Մարիին, ընտրության առաջ չկանգնեցնի, այդ ամենասխալ բանը կլինի։ Լով, հուսով եմ, որ գոնե մենք իրար հասկացանք։ Լուսին ամբողջ օրը է կրկնել, որ իմ հետ է, որ օգնի գտնեմ քեզ։ Լավ, ոչ մի բան մի ասա, էլի, ուղղակի թող գնամ։ Ես ուղղակի վստահ եմ, որ ամեն ինչ փող կապակցված է, դրա համար հարցնում եմ նորից, ի՞նչ ա եղել, ուր է իր։ Լուսին հարցրա։ Դու կարաս մի վարկյան մոռանաս Լուսի մասին։ Չէ, չեմ կարող, որովհետև հիմա Լուսին ավելի շատ ա մեր կյանքում, քան մենք։ Լավ, ուղղակի ասա, ի՞նչ ա եղել ու խոսք եմ տալիս, ես քեզ հանգիստ կթողեմ, մենակ ասա, ուր է իր։ Ասում եմ քեզ, Լուսին հարցրա, ամեն ինչ կպատմի, ամեն ինչ գիտի։ Այսինքն ճիշտ էր էլի ասում Լուսին, որ պետք է գնամ ես այստեղից։ Ինչ? Արսեն, ոչ մի բան, թող ուղղակի գնամ։ Կպատմես ինչ ա եղել, նոր կգնաս։ Ինչ ա քեզ Լուսին ասել։ Ես ոչ մի բան չեմ պատմի, ես ոչ մի բան չունեմ քեզ ասելու։ Ուղղակի հիմա մի բան եմ ուզում։ Անհետանամ քո կյանքից։ Ինչ ա ասել Լուսին։ Մարի։ Մարի։ Գիտեմ, որ չես ուզում հետս խոսելը։ Հա, չեմ ուզում։ Եթե ինչ-որ բանի կարիք լինի, անպայման զանգի։ Ես ամենայն անկեղծությամբ եմ ասում։ Լավ, ես չեմ ուզում, որ դու ինչ-որ բան ինձ ասես կամ ինչ-որ բան բացատրես, կարիք չկա։ Ես ոչ մի հարցում քեզ չեմ մեղադրելու։ Դու, Վիլենը, շատ խնդիրներ եք ունեցել, շատ խնդիրներ եք ստեղծել, ու բացարձակ ես ասելիք չունեմ այդ թեմայի շուրջ,
Ուղղակի իմացի, որ այնքան փոս եք փորել, մի օր քայլելով, դու Վիլենա ոնց է լինի ընկնելու եք այդ փոսը։ Հա, դու ճիշտ ես, այդ անխուսափելի է։ Գիտեմ, ուղղակի ինձ մի հարց է հետաքրքրում, կասես ինձ, ինչ ես խփել, ինչ ես խփել ու այդ վիճակում թողել ու հեռացել, ինչի։ Նորից եմ ասում, քո ու Վիլենի խնդիրները ինձ բացարձակապես չի հետաքրքրում, դուք ինքներդ ձեր հարցերը լուծեք։ Ուղղակի մի բան, խնդրում եմ, հենց հիմա գնա ստեղից, ես չեմ ուզում, որ Արսենը քեզ ստեղ տեսնի, իմ երեխես ոչ մի մեղք չունի, իմ երեխես մեղք չունի, որ իր հերը քո հետ խնդիրներ ստեղծել, ունեցել ու հանկարծակին ես չլինի, որ Արսենը ընկնի ձեր փորած փոսի մեջ, այդ ձեզ չեմ ների։ Հասկացա, հարցեր չեմ տա, բայց մեկա չպիտի թողեիր, որ գնար։ Դա ինչ անեի։ Ուզում ես գնամ, համոզեմ, խոսամ հետը, որ հետ կա։ Չի համաձայնելի։ Հետը Լյուսի քո հետ լինելու փաստը իրան բացատրել ես ոնց որ ինձ, ուրեմն քեզ հաստատ չի ներելու։ Ապա ինչ ասեի, ասեի քնել եմ գրոջդ։ Բայց դու հակառակը չես կարողանում ապացուցել։ Ոչ մի բան չի եղել։ Բայց այդ չի նշանակում, որ ոչ մի բան չի եղել, նշանակում է, որ դու ոչ մի բան չես հիշում։ Չէ, ոչ մի բան չի եղել հենց։ Պարս, արթնանում ես ու տեսնում ես կողքդ աղջիկ, կարանք չի ենթադրություն անենք։ Լավ, ասա, բա հիմա ինչ անենք։ Արի գնանք հյուրանոց։ Լյուսիի մոտ։ Հա, գնամ, հասկանամ ինչ է եղել, հարցնեմ։ Կարծում ես այդ աղջիկը քեզ ինչ-որ ճիշտ բան ասելու է։ Արս, լուրջ հասկանում եմ, որ հիմա ինչ ասում եմ, այդ անակուտ է ու համար քեզ ներվայնացնում է, բայց դու ոչ մի բան չես հիշում, ու Լյուսին ինչ էլ ասի, այդ իրականությունն է, Լյուսին էլ ուրիշ մարդ չէ, Մարիի քուրն է։ Հիմա գնում ենք Լյուսիի մոտ։ Հա։ Ալո, ինչի զանգիր, ինչ չես պատասխանում, մերա զանգելով։ Մամա, խնդրում եմ, կարես գաս իմ մոտ։ Մամ։ Չհասկացա ինչ է եղել, որտեղ ես։ Վստահ էի, մամ, որ ես, որ ամեն ինչ ճիշտ եմ անում, խնդրում եմ քեզ ինձ կներես։ Բալես, կբացատրես ինչ է եղել։ Արսենը հիվանդանոցից հետո խնդրեց, որ Մարիին գտնենք, մամ։ Լյուսի, ես քեզ ասեցի, որ տուն գաս։ Ես ու Արսենը գնացել էինք Մարիին փնտրելու,
Ես էլ էի անհանգիստ, մամա։ Գնացինք, տարբեր տեղեր մտանք, չգտանք։ Հետո գնացինք այդ հյուրանոցը, որտեղ Մարին ու Արսենն են մնացել։ Արսեն իրան այնքան վատ էր զգում, մամ, խմեց։ Ես մնացի, որ իրան օգնեմ, որ մենակ չթողեմ, մամ։ Հետո ես էլ թուլացա, մամ։ Հետո չեմ հիշում, մամա։ Չեմ հիշում, ոնց եմ համար բարձրացել։ Մամ, ինչ ես արել, ինչ ես արել, Լուսի։ Խնդրում եմ, մամ, արի էլի։ Դու հենց հիմա տուն կգաս, որտեղ ես հիմա։ Ատելիեում եմ, բայց ես չեմ կարա տուն գամ, սենց վիճակում ոնց տուն գամ, դու արի, խնդրում եմ։ Հուսով եմ Վիկան չգիտի։ Լուսի, գոնե մի անգամ կյանքում կկարողանաս ինձ լսել ու անել են ինչ որ ասում եմ։ Դու հիմա տուն կգաս, լսում ես, ես քեզ համար մեքենա կուղարկեմ ու գոնե մի անգամ ուշադիր լսի ու արա այն ինչ որ ասում եմ, հանկարծ որևէ մեկին չասես, լսում ես, որևէ մեկին չպատմես ինչա տեղի ունեցել։ Ամեն ինչ լինելու է նենց, ոնց որ պետք է լինի։ Դու ամեն ինչ ճիշտ ես արել, Լյուսի։ Ինչ ես հիմա նեղվում, քեզ են խաբել, քեզ են մեղադրել, դու ամեն ինչ ճիշտ ես արել։ Ու եթե անգամ հիմա ծնողներդ էլ, մնացածն էլի Մարի կողքին լինեն, դու պիտի դիմանաս։ Քո համար կարևորը Արսենն է, մենակ Արսենը, մենակ Արսենը։ Բացատրեց, ինչ ասեց։ Չէ, տատ, չկարողացավ, չկարողացավ, որովհետև ինքն էլ ոչ մի բան չի հասկանում։ Ես կարծում եմ, որ Լյուսին… Տատ, հա, այդ ամեն ինչը ես էլ գիտեմ, ես էլ գիտեմ, որ Լյուսին ա մեղավոր ես պատմության մեջ։ Բայց այնքան կեղտոտ պատմությունը դու չես պատկերացնում, ես հիմա ուղղակի այդ կեղտի մեջ թաթախված եմ։ Բայց վերջ, ամեն ինչ վերջացել է։ Մայրը կա զանգում, անհանգստանում է, ասել են, որ հասել ես, ուզում է իմանա, որտեղ ես, որ գա։ Հա, տատ, պատասխանի, խաբելու իմաստ էլ չկա։ Ասեմ գա։ Թող գա, բայց ես գնալու եմ այն գյուղը, քո տված հասցեով, ես ուզում եմ գնալու իսկապես այնտեղ մնալ, հիմա խաբելու իմաստ չկա։ Հիմա ուզում եմ գոնե որոշ ժամանակ բոլորից հեռու մնալ։ Նարին, ասա Անիկ, լվա որտեղ ես։ Հիվանդանոցում եմ, հենց նոր դուրս եկավ Իլենի մոտից։ Խնդրում եմ քեզ տուն արի։ Չայղել։ Լուսին էր զանգել։ Հա, ինչ էր ասում, որտեղ է։ Տուն ա գալիս, բայց ահավոր վիճակում ալով ա։ Այսինքն, Անիկ… Այսինքն ասում եմ, վատ ալով ա։ Իսկ ինչ ասում, որտեղ ա եղել։ Արսենի հետ։ Այսինքն, հետ ոնց ա տենց եղել։ Դե չգիտեմ, ասում եմ, լավ չէր։ Լավ չէր, Անիկ ոնց կարող է տենց բան եղած լինի։
դե պաստորեն եղել ալով։ Բա Մարին ուրա, ինչ ես դու հիմա խոսում։ Ես չգիտեմ լով, չգիտեմ ինչ ա եղել, չգիտեմ ոնց ա եղել, բայց երեխ ես սարսափելի վիճակում ա ու պարզ բացատրեց, որ գիշերը Արսենի հետ ա անցկացրել։ Սպասիմ էլ զանգել նոր գնանք էլի։ Ես հետ եմ գալիս խոսենք։ Ես հյուրանոցից դուրս եմ եկել Արսեն։ Ասա ուր ես, ես կգամ։ Ես ես պայնի վիճակի չեմ խոսում։ Լսի։ Արս մամատ ասանգում։ Ինչ ասեմ, ասեմ գալիս ենք։ Չգիտեմ խնդրում եմ բան ասել։ Զանգի, զանգի հենց հիմա։ Ամի գորը, հա։ Զանգի աղջիկը, տեսնեմ ուր ա։ Լովա, ճանապարին ա, այսակը հասնի ուր որ այա։ Ես ինձ էլ չեմ զսպում անեք։ Լովա, դու հասկանում ես, որ գորալով ոչինչ չես փոխելու։ Իսկ ինչ ես ուզում անեմ։ Գա, վազելով գնամ, ճակատը պաչեմ, ասեմ ապրես աղջիկ ջան, ապրես, որ Արսենի ծոցներ մտել ես գիշեր, քնոջը տամ ուզնու։ Լովա, դու հասկանում ես, որ ես արդեն խելագարվում եմ։ Դու հասկանում ես, որ ես էլ լավ վիճակում չեմ, լով, բայց ինձ մի կերպ եմ զսպում, որ նոր սխալներ թույլ չտամ։ Ես քեզ ուղղակի մի բան եմ խնդրում, մի գորա, փորձի հետ ավելի հանգիստ խոսել, բացատրի, լով։ Բա հենց հիմա պտտվում ես ու դուրս, դուրս ես գալիս ես տնից, դուրս արի, շուտ։ Դուրս արի ես տնից, դուրս! Չես լսում? Դուրս արի! Չլսացիր, քեզ ինչ ասացի։ Պապա, ես քեզ խնդրում եմ, թող խոսեմ, ես քեզ կբացատրեմ։ Դուրս արի ես տնից։ Ես քեզ ոչ ուզում եմ լսել, ոչ էլ ուզում եմ տեսնել, դուրս! Լովա, լովա հերիկա։ Ինչ նա հերիկ։ Ես քեզ պարս հայերենով բացատրում եմ, որ քո աղջիկը ես տանը այլևս անելիք չունի։ Ասա թող գնա, ես նրա դեմքին չեմ կարողանում նայել։ Լովա, թող, թող բացատրի, տեսնենք ինչ ասում։ Ինչ բացատրի, բացատրելու բան չկա։ Մամա, ինչի համար ես ասել։ Ինչպես միշտ խափելու էիր, չէ։ Չէ, երբեք, պապա։ Ես չեմ ուզում քեզ մի րոպե ավել տեսնել ես տանը, չեմ էլ ուզում ինչ-որ բան բացատրես, ինձ Արսենը կբացատրի, դեմքը տեսնել չեմ ուզում, վերջացավ ամեն ինչ։ Լովա, ես չեմ հարցնում ուր էր այդ պահին Մարին, ես ոչ մի բան չեմ հարցնում, որովհետև մի րոպե առաջ ուզում եմ դուրս գաս ես տնից, հիմա ինչ էլ ասես, ոնց էլ ասես, ես քեզ երբեք չեմ ընդունելու ու չեմ ներելու, դուրս։ Դու գիշերը անցկացրել ես այն մարդու հետ, ով քո քրոջ ամուսինն ա։ Բոլորը գիտեն,
Բոլորը գիտեն, որ իրանք իրար սիրում են։ Այդ մարդիկ որոշել են փախել են իրար հետ։ Ճիշտ են արել, սխալ են արել, այդ կապ չունի։ Իսկ դու ո՞նց ես այդ արանքը ճեղքել, հայտնվել այդ Արսենի ծոցը, ես չեմ կարողանում հասկանալ։ Ո՞նց, ձեն հետ։ Ո՞նց, դուրս արի տնից։ Ես քեզ էլ չեմ ուզում տեսնել, դուրս։ Քեզ արդարություն չկալեսի, որովհետև Արսենը քեզ ստիպելով չէր կարող հյուրանոց տանել, չէր կարող։ Ես քեզ խնդրում եմ, պապ։ Դու ամեն ինչ հասկացել ես, դու ամեն ինչ գիտակցել ես, ուր ես գնում, ում հետ և ինչ պետք անես։ Ես ինչ եք կապարվում, ես ինչ խոսակցյումները, լյուսի։ Բա ուր է հիմա Արսենը։ Չգիտեմ, պապ։ Էլ ինձ պապ չասես, ես քո հայրը չեմ։ Լյովա, հերիքա, հերիքա, Լյովա, հասկացանք, հերիքա։ Մենք բոլորս էլ գիտենք, ով Արսենը ու ոնց էլ իրան վերաբերում ենք։ Մեկը, քրոջը տա սիրում։ Արսենը ոչ ինձ է սիրում, պապա, ոչ էլ Մարիին, ինքը ի սկզբան է համ ինձ, համ իրան նախապել։ Սպոնելու եմ դրան։ Վերջ տուր Մհեր, դու մի խառնվի, հանգիստ տեղդ մնա։ Այս ձեռքերով եմ սպանելու դրան։ Մհեր! Սպասի, Մհեր։ Արսենը մեղավոր չի, այս պատմության մեջ միակ մեղավորը Լուսինը։ Դե հերիքա, էլի բավական է, լով։ Դե ձեն հետ։ Դու չես հասկանում, որ այս երեխեն խնդրի մեջ է, իմ ու քո կարիքն ունի, բավական է, հերիք եղավ։ Եթե մի բառ էլ ասես, դու էլ ես հետը դուրս գնալ։ Հոպար։ Ես այլևս աղջիկ չունեմ։